Պատերազմական գործողությունների վերսկսումից արդեն 1 ամիս է անցել։ Այս ընթացքում արդեն հայտարարված հրադադարը Ադրբեջանի կողմից ոչ մի անգամ չպահպանվեց։ Դրան զուգահեռ մեծացավ նաև Թուրքիայի ռազմատեխնիկական և զինված ուժերի ակնհայտ ներգրավումը պատերազմում։ Գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը մեզ հետ զրույցում կիսվեց պատերազմական դրության վերաբերյալ առաջ քաշված մի շարք թեզերի մասին։ Ամենակարևոր հանգամանքը, որը մենք պետք է արձանագրենք ադրբեջանական այս ագրեսիան Արցախի դեմ, ըստ էության թուրքական ծրագիր է, որը իրականացվում է թուրքական ղեկավարության կողմից։ Մյուս հանգամանքը, որի վրա պետք է մեծ ուշադրություն դարձնել, դա այն է, որ Թուրքիան ներգրավվածություն ունի այս ագրեսիայի մեջ իր հատուկ նշանակության զինված խմբերի միջոցով, ինքնաթիռների, զորքերի և այլն։ Այսինքն, սա ավելի շատ ըստ էության թուրքական ագրեսիա է Հայաստանի և Արցախի դեմ, որտեղ Ադրբեջան օգտագործվում է որպես թուրքական ծրագրերի իրականացման միջոց, և այն մասին, թե ինչ ծրագրեր ունեն թուրքերը, ստորև պարոն Սաֆրաստյանի հետ։ Ես համոզված եմ, որ ծրագրերը Թուրքիայում ոչ միայն կապված են Արցախի հետ, ոչ միայն կապված են տարածաշրջանում իրենց ազդեցությունը աշխարհաքաղաքական առումով ուժեղացնելու, Թուրքիային դուրս մղելու, այլ նաև հենց նպատակ ունեն ուժեղագույն հարված հասցնելու Հայաստանի Հանրապետությանը։ Այստեղ նաև պետք է նշեմ, որ ես կարծում եմ, որ Էրդողանը շարունակում է և երիտ թուրքերի ցեղասպանության քաղաքականությունը, և Աթաթյուրքի ցեղասպանության քաղաքականությունը, և ինքը բազմիցս հայտարարել է, իհարկե ոչ թե այս կոնտեքստում, այլ ընդհանրապես, որ նա պետք է ավարտի այն գործերը, որ չի հաջողվել ավարտել Աթաթյուրքին, և ես տեսակետից եմ ես դիտարկում այս թուրքական ագրեսիան Արցախի դեմ։ Մի փաստաթուղթ ես ուզում եմ ընդգծեմ, որ դա գաղտնի փաստաթուղթ է, գաղտնի հրաման է, որ տրվել է 20 թվականի նոյեմբերի առաջին օրերին Անկարայից Ղարաբեգիր Փաշային, որը ղեկավարում էր թուրքական այդ հրոսակները, որ ներս էին ուժել Հայաստան, և այնտեղ սևը սպիտակի վրա գրված է՝ Հայաստանը պետք է ոչնչացվի։ Սա է եղել Աթաթյուրքի նպատակ, ուղղակի դա չստացվեց իրականացնել։ Հիմա արդեն ես կարծում եմ, որ նաև այս նպատակը ունեն իրենց ծրագրերում թուրք ագրեսորները։ Սա պետք է մենք լավ հասկանանք, մենք պետք է հաղթենք և ոչ չէ։ Սա մեր գոյության պայքարն է, ինչպես ասեցի, սա ոչ միայն Արցախի խնդիր է, այլ սա ողջ հայության խնդիրն է, ամբողջ աշխարհի հայության, որտեղ եթե հարված է հասցվում Արցախին և Հայաստանի Հանրապետության, նշանակում է թուլանում է ողջ հայությունը աշխարհասփյուռ։ Ներկայիս Թուրքիան իր ցուցանիշներով տնտեսական, ռազմական միջին պետություն է, մասնավորապես Թուրքիայում մեկ շնչին ընկնող հասույթը տարեկան $8,900 է, որը մեծ չի։ Թուրքիան իր տնտեսության աշխարհի 16-17-րդ պետությունն է, բայց անց է կացնում այսպիսի ագրեսիվ քաղաքականություն, ընդ որում ծավալապաշտական ամենատարբեր ուղություններում՝ Իրաք, Սիրիա, Լիբիա, Լիբանանում տեսնում ենք թուրքական ակտիվությունը, հիմա արդեն Հարավային Կովկասում և այլն, 13 երկրում Թուրքիան ունի իր զինված ուժերը, որոշ տեղեր, ինչպես օրինակ Քաթարում, նա ստեղծել է արդեն ռազմաբազա, որոշ տեղեր, ինչպես Լիբիայում, ստեղծում է ռազմական ծովային բազա, և այլն։ Բայց ուրեմն լինելով այդպիսի սահմանափակ հնարավորությունների պետություն, ինքը այսպիսի ծավալապաշտական քաղաքականություն է անցկացնում, սրա պատճառը մենք պետք է հասկանանք, և պատճառը դա Էրդողանի ծրագրերն են, նրա հավակնություններն են, ինչպես դուք նշեցիք, դառնալու համաշխարհային առումով, գլոբալ առումով կարևոր կենտրոն։ Ես համոզված եմ, որ դա նրան չի հաջողվել, որովհետև, այո, մենք տեսնում ենք Թուրքիայի այս ծավալապաշտական քաղաքականություն և այլն, բայց բացի նրանից, որ նա չունի պոտենցիալ, ռազմական առումով է նա կախված է, շատ մեծ կախվածություն ունի այլ երկրներից, այ վերցնենք այդ նույն բարակ թարները,
ATS-ները նրանց պատրաստումը արտադրանքը դա պայմանավորված է այն բաղադրամասերով, որ Թուրքիան ստանում է մի շարք երկրներից, արևմտյան երկրներից, այսինքն առանց նրան նա չի կարող։ Այնպես որ ես համոզված եմ, որ Թուրքիայի այս ավելապաշտական քաղաքականությունը ի սկզբանե հնարավորություն չունի հաջողության հասնելու, ուղղակի իր այդ լկտիության, այսպես ասած, շնորհիվ է, որ կարողանում է ժամանակավոր տպավորություն ստեղծել, որ ինքը ուժեղ է։ Ես վերջերս կարդում էի մի վերլուծություն ռազմական մասնագետի, որը ապացուցում է, որ 24 ժամվա ընթացքում Ռուսաստանը առանց լրացուցիչ ուժեր ներգրավելու, օգտագործելով միայն հարավային ռազմական օկրուգի ուժերը և Կասպիցովի այն փոքր նավատորմը, կարող է 24 ժամում Ադրբեջանին մատնել այսպես պարտության և իհարկե նաև Թուրքիային, որտեղ Ռուսաստանը ունի միջուկային զենք և այլն։ Մյուս կողմից Թուրքիային կարող է կանգնեցնել Ամերիկայի Միացյալ Նահանգները, միայն կիրառելով տնտեսական սահմանափակ պատժամիջոցներ։ Իմ խորին համոզմամբ հայկական հարցը, որպես միջազգային դիվանագիտության հարց, հիմա կարելի ասել, այսպես ասած, ոչ ակտիվ վիճակում է, բայց գոյություն ունի և դա երբեք մենք չպետք է մոռանանք, և հայկական հարցը դա ոչ միայն ցեղասպանության ճանաչման հարց է, դա մի մասն է կազմում հայկական հարցը, հայկական հարցը ըստ էության դա հայ ժողովրդի իրավունքն է ստեղծելու իր անկախ պետականությունը, իր բնորանում հայկական լեռնաշխարհում, իր բոլոր հատվածներում։ Բայց այստեղ շատ կարևոր հանգամանք է աշխարհաքաղաքական իրադրությունը տարածաշրջանում և աշխարհում։ Եվ ես համոզված եմ, որ եթե համապատասխան իրադրություն ստեղծի, այո, մենք պետք է պատրաստ լինենք փաթեթի ձևով ամեն ինչ ներկայացնել։ Իսկ դա կարող է ստեղծվել, որտեղ աշխարհաքաղաքական իրադրությունը մեր տարածաշրջանում մենք տեսնում ենք շատ ուժեղ փոփոխությունների ընթացքում, մասնավորապես մեր ձավոր արևելքում հասունանում է քրդական պետականության ստեղծման խնդիրը, վաղ թե ուշ դա պետք է ստեղծի, և այդ պայմաններում մենք պետք է պատրաստ լինենք ներկայացնենք նաև մեր մոտեցումները, մեր պահանջները, որովհետև ինչու շատ կոնկրետ մի խնդիր է սա, միակ միջազգային փաստաթուղթը, որտեղ խոսվել է քրդական պետականության մասին, դա սովորի պայմանագիրն է։ Այսինքն, եթե սկսվի քրդական պետականության ստեղծման գործընթացը, աշխարհի ուժերները ուզած թե չուզած պետք է անդրադառնան Սևրի պայմանագրին, և այս պայմաններում մենք պետք է պատրաստ լինենք նաև հանդես գալ մեր փաթեթներով, պետք է շատ ճիշտ պահը կարողանան գնահատել, ուսումնասիրել, վերլուծել, և այստեղ ես մեծապես կարևորում եմ երիտասարդների, մեր երիտասարդ սերունդի, այսպես ասած, անելիքները, ինչու, որովհետև պետք է մենք կարողանանք մեր խնդիրը, հայկական հարցը ներկայացնել ժամանակակից աշխարհին հասանելի լեզվով, և դա պահանջում է շատ բարձր մասնագիտական գիտելիքներ, ինչպես քաղաքագիտության, աշխարհաքաղաքականության, այնպես պատմության, իրավագիտության, միջազգային հարաբերությունների բնագավառում։ Ես տեսնում եմ, ես տասնյակ տարիներ դասավանդում եմ Երևանի տարբեր բուհերում, տեսնում եմ, որ այո, մեր երիտասարդությունը շատ լավ այսպես գիտելիքներ ունի, և կարևոր է, որ երիտասարդությունը, որ մտնում է կյանք, արդեն նոր է մտնել, նրանք տոգորված լինեն, ոչ ունենան ոչ միայն գիտելիքներ, այլ այ լավ պատկերացնել հայկական հարցի էությունը, դա շատ կարևոր, ես խնդիր եմ համարում։ Գտել եմ մի 2 տարի առաջվա հրապարակում, որտեղ բառացիորեն ասում է հետևյալը, որ Անկարայի իշխանական կուլիսներում քննարկվում է Նախճևանում ռազմական բազարի ստեղծման խնդիրը, այսինքն դա քննարկվում է, դա նախապատրաստական փուլն է, դա մեկ, և երկրորդը ըստ ռազմական փորձագետների, ընդ որում նաև Արտասահմանյան, Նախճևանում արդեն գոյություն ունեն այդ ռազմական բազայի որոշակի նախնական հիմքերը, այնտեղ մշտապես գտնվում են թուրք սպաները և այլն,
այդ գործընթացը գնում է առաջ եւ ես համոզված եմ որ հիմա այս երբ որ Ադրբեջանը ընդնում է Թուրքիայի ազդեցության տակ այսպես տեղ ունենում Ադրբեջանի ինքնորոշության թույլատրում մի հաշիվ Թուրքիայի ազդեցության ուժեղացման ես կարծում եմ այդ գործընթացը ավելի արագ կգնա առաջ եւ նաեւ չպետք է մոռանալ որ Թուրքիան կան ծրագրեր դրա մասին խոսվում է մասնագիտական շրջանակները, որ Թուրքիան ծրագիր ունի ռազմաբազա ստեղծելու նաև բուն Ադրբեջանում, մասնավորապես Կասպի ծովի ափին, որը նրան հնարավորություն կտա, այսպես ասած, իր ազդեցությունը տարածել Կասպի ծովի միջոցով նաև Թուրքմենստանի վրա եւ Կենտրոնական Ասիայի։ Այնպես որ սրանք լուրջ ծրագրերին պետք է լուրջ մոտենալ սրանց այս բոլոր ծրագրերին, որ կան։ Եվ մենք պետք է դրանք առաջինը շատ լավ ուսումնասիրենք։ Պետք է մենք մեր ձեռքը պահենք զարկերակի վրա այն ծրագրերի, որոնք կան Թուրքիայում, որտեղ մենք տեսնում ենք, որ կամաց-կամաց Էրդողանը փորձում է ծրագրերը իրականություն դարձնել։ Եվ պետք է մենք կարողանանք այդ վտանգը, որ կա եւ որ ավելի ուժեղ կարող է լինել, պետք է ներկայացնենք աշխարհին, մեր դաշնակիցներին։ Առաջին քայլը եւ ամենակարևոր քայլը պետք է մենք կռվենք մեր զինվորն եմ, որ այս ծրագրերը, որի մասին մենք խոսեցինք, թույլ չի տալիս, որ իրականություն դառնան և Թուրքիայի և Ադրբեջանի։ Եվ իհարկե դիվանագիտությունը մեր պետք է լինի համապատասխան մեր զինվորի քաջությանը, հերոսությանը, որ մենք տեսնում ենք ռազմիդաշտում։ Ինտենսիվ կարող ենք մենք դիվանագիտական մեր գործունեությունը ծավալենք, բայց ընդհանուր առմամբ ես դրական եմ գնահատում։ Ամփոփելով գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանի հետ հարցազրույցը կարող ենք ասել, որ Թուրքիայի ծավալապաշտական քաղաքականության գլխավոր պատճառն է դառնալ համաշխարային գլոբալ առումով կարևոր կենտրոն։ Դա նրան չի հաջողվի, քանզի բացի նրանից, որ նա չունի պոտենցիալ, այլև ռազմական առումով նա կախման մեջ է այլ երկրներից։ Ինչ վերաբերվում է հայկական հարցին, ապա այն որպես միջազգային դիվանագիտության հարց, այն ոչ ակտիվ վիճակում է, այն ոչ միայն ցեղասպանության ճանաչման հարց է, այլև հայ ժողովրդի իրավունքն է ստեղծել անկախ պետականություն իր բնորանում, հայկական լեռնաշխարհում, իր բոլոր հատվածներում։